Մարտական անունը Աշոտը ստացել էր դեռևս նախապատերազմյան շրջանում, երբ հինգ հոգով Շահումյանից Ստեփանակերտ զենք էին տեղափոխում։ Հինգ տղաներից չորսի անունը Աշոտ էր, և որպեսզի խոսելիս միմյանց տարբերեն, որոշում են բոլորին մականուն տալ։ Աշոտին, որն արդեն հասցրել էր ինքնաշեն զենքերը փորձարկելիս մի քանի բեկոր վաստակել, անվանեցին Բեկոր։ Հետագայում բազմաթիվ մարտերում ստացած բեկորները ամրապնդվում են մականունը։ Աշոտ Ղուլյանի հրամանատարությամբ բազմաթիվ բնակավայրեր են ազատագրվել Շուշայի ռազմական գործողության ժամանակ։ Առաջին վաշտը Բեկորի գլխավորությամբ առաջինն է մտնում քաղաք։ Մարտակերտի շրջանի Դրմբոն յուղի ազատագրման համար մղված մարդն էլ վերջինը եղավ հերոսի համար։ Շատ դժվար է, որ քաջությունը, ազնվությունը և հայրենասիրությունը որպես գաղափար միավորվում մեկ անձի մեջ։ Աշոտ Ղուլյանը այդ անձերից է։ Ես վստահ եմ, որ Աշոտ Ղուլյանի մասին դերևս կգրեն, կբացահայտեն նրա ամբողջ էությունը, ժողովրդական էությունը և ժողովրդական հերոսի կերպարը։ Դեք ցանկացած ազգ հերոս իր հերոսներով է հպարտանում, և ցանկացած ազգ հպարտ պիտի լինի, եթե Աշոտ Բեկորի նման հերոս ունենա։ Աշոտ Բեկորը ոչ թե հերոս է սերնդի համար, մեկ սերնդի համար, այլ հավերժության համար։ Կուսակից ու մարտական ընկերներ, գաղափարակիցներ, հարազատներ, այսօր բոլորը հավաքվել են հիշելու Աշոտ Ղուլյանին, ասելու, որ հավատարիմ են մնալու նրա ապրած կյանքին, սկզբունքներին, ու որ չեն տալու այդքան թանկ գնով ձեռք բերած հայրենիքը։ Այսօր Արցախի հերոս Բեկորի ծնունդն է։ Բեկորը զոհվեց, հանուն հայրենիքի զարկվեց, իր ամենից վառ վրուն, ամենից վառ պայծառ տարիքում։ Երկրային կյանքով ապրեց ընդամենը 33 տարի, բայց այդ 33 տարում կերտեց այնպիսի կենսագրություն, հերոսի կենսագրություն, հայրենիքը պահող պաշտպանի կենսագրություն, օրինակելի կենսագրություն, որը իր ետևից տանում է սերունդներ։ Աշոտ Ղուլյանը այն հազվագյուտ հերոսներից է, որոն պետք է հետևեն մեր բոլոր նոր սերունդի զավակները, մեր բոլոր ժողովրդի զավակները, որովհետև մենք հավատանք, որ այսպիսի հերոսներու ժամպեն ընտանալով է, որ մենք կգրնանք պահել մեր ժողովուրդը, մեր հայրենիքը, մեր պատիվը, մեր ամեն ինչ։ Լեգենդար հրամանատարի ծննդյան օրը նրա անունը կրող դպրոցի սաները հերոսի գործը շարունակելու երդում տվեցին, այդպիսով արձվիկների շարքը համալրվեց ևս 3 տասնյակ հայորդիներով։ Աշոտի և մնացած զոհված տղաների մեծ երազանքներ, մեծ նպատակներ, որպեսզի մեր երեխաները ապրեն խաղաղ պայմաններում, ապրեն իրենց հայրենի հողի վրա։ Եվ այսօր այս երթման արարողությունը երևի մեր տղաների երազանքի մի մասն է, որ իրականանում է։ Եթե զինվորից սկսած մինչև նախարարը բոլորանվեր իրենց գործն անեն, ապա մեր բոլոր ձեռնարկումները կպսակվեն հաղթանակով, ասում էր Արցախի լեգենդար հերոսը, որի համար հայրենասիրությունն ոչ այլ ինչ է, եթե ոչ քեզ վրա դրված պարտականությունների բարեխղճորեն կատարում։ Մարինա Մկրտչյան, Մերուժա Մարտիրոսյան, օր։